Հարկ ձեզ սիրելի հայրենակիցներ, հույսում եմ լավ եք, այսօր երևի վերնագրից կռահում եք, ես եթեր եմ մտել ոչ թե կորոնավիրուսի մասին խոսելու, այլ այս օրերին շատ քննարկվող Թավիշի և իշխանության թավշյա գործելակերպի վերաբերյալ շատ կարևոր հարց է իրականում սա և գաղափարական հարց է և ես ուզում եմ, որ մենք այս թեման քննարկենք։ Շատերը իշխանությանը և ինձ անձամբ մեղադրում են թավշյա գործելակերպ ունենալու մեջ և խոսքը վերաբերվում է նրան, որ պետական կառավարման համակարգում հին կադրերը, որոնք կոռումպացված իշխանության տարիներին երկար ժամանակ գործունեություն են ծավալել, հեղափոխությունից հետո նրանք շարունակել են գործել և շատերը մինչև հիմա շարունակում են գործել և դրա հետևանքները մենք տեսնում ենք, որ ամեն ինչ հենց այդպես է, ոչ մի կասկած չկա, բայց ես ուզում եմ, որ մենք հասկանանք, թե ինչու է այդպես, որովհետև պատահականը, որ այդպես ինչ-որ կոնսպիրատիվ պատճառներով, որ այդպես թե այնուամենայնիվ ամեն ինչ հենց այդպես էլ պետք է լիներ։ Թույլ տվեք ասել, որ ամեն ինչ հենց այդպես էլ պետք է լիներ, որովհետև դա մեր գաղափարախոսությունն էր, ի վերջո, ովքեր մեզ մեղադրում են թավշյա լինելու մեջ, մոռանում ենք, որ մենք Հայաստանում իրականացրել ենք ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություն և իրար հետ ենք իրականացրել և այդ հեղափոխությունը անվանել ենք սիրո և համերաշխության հեղափոխություն և այդ հեղափոխության համատեքստում ասել ենք, որ վենդետաներ չեն լինելու և այս ժամանակաշրջանը շատ լուրջ փորձություն է եղել մեզ համար, պարզելու համար, թե ինչքանով ենք մենք ընդամենը բառեր ասում և ինչքանով ենք հավատում մեր ասած բառերին։ Ըստ էության, այո, Թավիշը և վենդետայի բացակայությունը մեր գաղափարախոսությունն է եղել և մեր գաղափարախոսությունը շարունակում է մնալ և այդպիսի գաղափարախոսությամբ երկիրը կառավարելու մանդատ մենք ստացել ենք ժողովրդից և այդ պարագայում բնական հարց է առաջանում, եթե հեղափոխությունից հետո այդ կադրային ջարդը պիտի չլիներ, հիշեցնեմ, որ նաև դա է եղել մեր խոստումը, որ կադրային ջարդ մենք չենք անելու, այդ դեպքում ինչ իմաստ ունի հեղափոխությունը կամ ինչ արդյունքներ պիտի բերեր հեղափոխությունը։ Ես մի քանի օր առաջ Ազգային ժողովի ամբիոնից առիթ ունեցա մի թեթև այս թեմային անդրադառնալ, բայց մեր ընկալումը հետևյալն է, որ հեղափոխությունը, ինչպես այն ժամանակ էմոցիոնալ առումով ստեղծեց հնարավորություն մարդկանց փոխվելու համար, այնպես էլ իր հետագա գործունեության, իր հետագա ներկայությամբ պետք է ստեղծվի հնարավորություն մարդկանց փոխվելու համար և այդ հնարավորությունը բաց պիտի լինի բոլորի համար։ Իմ ընկալումը եղել է այն, որ հեղափոխությունը այո շանս է յուրաքանչյուր քաղաքացու համար, բոլորիս համար, որ մենք փոխվենք դեպի լավը, բոլորս առանց բացառության և էլի այդ թվում բազմաթիվ կամ բոլոր կամ գրեթե բոլոր պետական պաշտոնյաների համար, ովքեր իրենցով կոռուպցիայի սիմվոլ չեն եղել և հեղափոխությունից հետո այո այդ շանսը ստեղծվել է բոլորի համար և ես ասել եմ, որ բոլորը պետք է ունենան շանս նոր Հայաստանում ապրելու, նոր Հայաստանի նոր քաղաքացի դառնալու համար և բնականաբար այս համատեքստում հարց պիտի հնչեր, թե այդ ինչ միամտություն է, այդ ինչպես պիտի պետական կառավարման կոռումպացված համակարգում երկար տարիներ գործած մարդիկ փոխվեն, ինչքանով է դա իրատեսական, ինչքանով է դա այնպիսի նպատակ, որը կարող է իրագործելի լինի։
Շատերը դա բնականաբար կհամարեն հորետեսական վերաբերմունք կցուցաբերեն, շատերը կհամարեն անիրատեսական նպատակ եւ համարում են եւ այդ ընդ որում կունենան բազմաթիվ փաստեր այդ անիրատեսականությունը հիմնավորելու համար։ Բայց իմ հարցը էլի նույնն է, այդ ինչպես պատահեց, եթե դա հնարավոր չէ ընդհանրապես հնարավոր չէ, այդ ինչպես պատահեց, որ երկար տարիներ ընտրակաշարք վերցնող եւ լռող քաղաքացին մեկ էլ փոխվեց։ Դա տեղի է ունեցել բոլորիս աչքի առաջ եւ հետեւաբար այդ շանսը պետք է պահպանվեր նաեւ մյուսների համար։ Եվ բնականաբար այս ընթացքում եղել են մարդիկ, եւ ես տեսնում եմ, որ կան մարդիկ, որոնք այդ շանսից օգտվել են եւ կան մարդիկ, ովքեր այդ շանսը չարաշահել են։ Եվ բնականաբար այն մարդիկ, ովքեր այդ շանսից օգտվել են, պետք է վայելեն իրենց որոշումը, իսկ այն մարդիկ, ովքեր չարաշահել են, իհարկե պետք է դուրս նետվեն պետական կառավարման համակարգից։ Եվ թերևս հիմա այդպիսի ժամանակներ են, որ այդ շանսը չարաշահած կամ այդ շանսից չօգտված մարդիկ, այո, պետք է դուրս նետվեն պետական կառավարման համակարգից։ Եվ գիտեք, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ սա պատեհ առիթ է ասելու, որ իրականում այն ինչ տեղի ունեցավ 2018 թվականի այս օրերին, այսօր ամսի քանիսն է, 19 ամենապիկին էինք 2018 թվականի այս օրերին, ինչ որ առումով էմոցիոնալ դրսևորում էր։ Իրական հեղափոխությունը հիմա է։ Իրական հեղափոխությունը այդ թեկուզ այս ճգնաժամային օրերին է տեղի ունենում, որովհետև հիմա է պատասխանը այն հարցի, թե մենք ինչքանով ենք պատրաստ փոխվել, ինչքանով ենք փոխվել որպես հասարակություն, մեզնից յուրաքանչյուրը ինչքանով է փոխվել որպես անհատ, որպես քաղաքացի, ինչքանով է փոխվել իրականության նրա ընկալումը։ Եվ ես ձեզ գիտեք մի բան ասեմ, ես արդեն 2 տարին է լրանում, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ, եւ ես ասեմ, գիտեք, սովորաբար ընդունված է մարդկանց բաժանել հեղափոխականների եւ հակահեղափոխականների։ Այդ բաժանումը իհարկե շատ պայմանական է, բայց ես կարող եմ ասել, որ իմ ամենամեծ զարմանքը հետեւյալն է, ես զարմացած եմ, թե մաֆիոզ մտածողություն ինչքան խորն է նստած մեր մեջ։ Անկախ նրանից բազմաթիվ հեղափոխականներին, որ հակահեղափոխականների մեջ նստած է այդ պարզը, բայց հակահեղափոխականների մեջ նստած է այդ պարզը, բայց նաև իրենց հեղափոխական համարող բազմաթիվ մարդկանց մեջ մաֆիոզ մտածելակերպը արմատացած է։ Ցավոք սրտի, սա բազմաթիվ ամենատարբեր մարդկանց, քաղաքացիների հետ, սա շփման արդյունքում իմ ունեցած ամենատխուր եզրակացությունն է, որ մաֆիոզ մտածողությունը մեր իրականության մեջ շատ խոր արմատ ունի։ Գիտեք, որ նա մաֆիոզ մտածողություն ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ կիսելու Հայաստանը պայմանականորեն ասեմ, Հայաստանը կիսելու այդ մղումը։ Հայաստանը ինչ-որ մի կտոր, ազդեցության ինչ-որ ոլորտ, եկամտի ինչ-որ մի հատված, այսինքն անընդհատ այդ մրցավազքը, անընդհատ այդ առաջարկը բանում օդում կախված է, իսկ երբ ենք ի վերջո բաժանելու։ Եվ 2 տարվա իմ վարչապետության ամենամեծ արդյունքը, ձեռքբերումը ես համարում եմ այն, որ ոչ մի վայրկյան չեմ տրվել կիսելու այդ տրամաբանությանը, ոչ մի վայրկյան չեմ մտել կիսելու այդ տրամաբանության մեջ։ Եվ քանի որ չկա կիսման process, հասկանում եք, հասունանում է դժգոհություն, որովհետև այդ ընկալումը կա, չէ՞, իսկ բա երբ ենք բաժանելու, ի վերջո արդյունքները երբ ենք բաժանելու։ Եվ քանի որ բաժանման process չկա, ոչ մեկ փայ չի ստանում եւ հետեւաբար դժգոհությունը ալիքաձև եւ ամենուր տարածվում է։
Եվ ես սա համարում եմ մեր ընթացիկ իրավիճակի ամենակարևոր խնդիրը, մենք պետք է դուրս գանք բաժանելու երկիրը, ազդեցության գոտիները, չգիտեմ, բաները, բիզնեսները, եկամուտները, բլիթները բաժանելու այս խորը մտածելակերպից, որովհետև ոմանք մտածում են այսպես, հեղափոխություններ ուրախացանք, անցավ գնաց, իսկ եկել արդեն բաժանելու ժամանակը։ Կա նաև ուրիշ հատված, քաղաքական դաշտում, եւ այդ քաղաքական դաշտի հատվածը կարող եք նկատել, երբ որ ասում են, բա հեղափոխություն արինք, լավ, մի տարի անցավ, տարի ու կես անցավ, 2 տարի, բաժանելու process-ը երբ է լինելու։ Եվ հետևաբար խորքային իմաստով Հայաստանում տեղի է ունենում մեծ հիասթափություն, որն է այդ մեծ հիասթափությունը, որովհետև չկա, որովհետև այն փայերը, որի ակնկալիքները ունեին շատ-շատերը, այդ փայի բաժանումը տեղի չի ունենում։ Եվ սա մեր ընթացիկ քաղաքական process-ի ամենակարևոր առանձնահատկությունն է։ Գիտեք, ես հիմա իրականում, ես չգիտեմ, վաղը մյուս օրը մամուլում ես ամեն ինչը ոնց կմեկնաբանվի, հա, բան կանեն, սրան, բայց այս իմ ասածին պետք չի տալ, այսպես ասած, գրեհիկ մեկնաբանություններ, կհարցնեն, բա ով է, երբ է, ինչ է առաջարկել, որ բաժանենք, լրագրողները կհարցնեն կամ պատգամավորները հարց կտան։ Խոսքը նրա մասին չի, կամ միայն նրա մասին չի, որ ինչ-որ բան, ինչ-որ տեղ, ինչ-որ կոնկրետ բաժանելու մասին է խոսքը, կոնտեքստը, ենթատեքստը այդպիսին է։ Այսօր Հայաստանում տեղի է ունենում, այո, այդ մեծ հիասթափությունը, որովհետև ու այդ հիասթափությունը ստեղծում են այն մարդիկ, ովքեր սպասում էին, որ կպահպանեն իրենց փայը, սպասում էին, որ կմեծացնեն իրենց փայը, սպասում էին, որ ի վերջո փայ կստանան։ Եվ այս process-ներից ոչ մեկը տեղի չի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ սա այսօր մեր երկրում տրամադրության վրա ազդող ամենամեծ գործոնն է, որտեղ բոլորը հիասթափված են, նրանք ովքեր սպասում էին, որ փայ պիտի ստանան, նրանք ովքեր սպասում են, որ չպիտի կորցնեն իրենց փայը, նրանք ովքեր որ սպասում են, որ պիտի մեծացնեն իրենց փայը, բոլորը հիասթափված են, որովհետև փայերի բաժանում չկա, իսկ նրանք այլ կերպ։ Իսկ քանի որ մաֆիոզ մտածողությունը ու սա զարմանալի չի, 25-30 տարի երկիրը դրված է եղել մաֆիոզ տրամաբանության մեջ։ Եվ սա ամենակարևոր բանն է։ Օրինակ բազմաթիվ մարդիկ, գործարարներ, երբ որ ինձ հարցնում են, ասում են, բա մենք ինչով կարող ենք օգտակար լինել։ Ասենք ես պատասխանում եմ, ասում եմ, շատ աշխատեք, հաջողություն ունեցեք, հարկերը վճարեք, դրանով շատ մեծ օգուտ բերած կդենք, ես այդ մարդկանց աչքերում հիասթափություն եմ տեսնում, հիասթափություն ուղղակի։ Իրանք ուզում են հասկանան, ես ձեռ եմ առնում իրանց, թե ձեռ չեմ առնում, երբ որ հասկանում են, որ ձեռ չեմ առնում, դա ավելի մեծ հիասթափություն է, որովհետև իրանք չգիտեն, այս պայմաններում բա ոնց է, երբ որ պարզ չի, թե ով ինչքան պետք է տա եւ ով ինչքան պիտի առնի, երբ որ պարզ է, որ արտոնություն գնելու հնարավորություն չկա։ Դա ամենամեծ հիասթափությունն է, որովհետև 30 տարի մեր երկրում եղել է կոնտեքստը մեկը, որակի նշան, թե ինչ արտոնություն ունես դու, դա է եղել կյանքի իմաստը, սոցիալական աստիճանը, կյանքից բավարարվածության մակարդակը, կյանքից բանը, դու ով ես այս երկրում հարցը կարող էր ունենալ կոնկրետ պատասխան, թե դու ինչ արտոնություն ունես, դու կարաս մարդ խփես, թե չես կարա, դու կարաս մարդ ծեծես, թե չես կարա, դու կարաս կաշառք վերցնես, թե չես կարա, դու կարաս ունեցված խլես, թե չես կարա, եթե դու այս ամեն ինչի հնարավորությունը չունես, դու զրո մարդ ես, այդ է եղել ընկալումը, իսկ հիմա դրա հնարավորությունը ոչ մեկ չունի,
Եվ հետևաբար բոլորի մոտ հիասթափություն է, որովհետև կար խումբ, որ մտածում էր, որ ինքը կշարունակի այդ արտոնությունը պահել, որովհետև ոնց կլինի, որ իշխանությունը այդ ծառայությունը, իր ծառայությունը իշխանությանը պետք չլինի։ Կար խումբ, որ մտածում էր այն հին խմբին դուս կքշի ինքը այդ արտոնությունը կվերցնի, եւ հիմա ոչ նրա հույսն է արդարանում, ոչ էլ նրա հույսն է արդարանում։ Եվ այս առումով Եվ էսա տեղի ունենում մեր երկրում, սա մեծ հիասթափության պրոցես է տեղի ունենում մեր երկրում։ Եվ ես ուզում եմ նաև ներկայացնել, տեսեք, այսօր օրինակ շատ են ասում են ոնց կլինի, դա ոնց կլինի, վարչապետի հասցենի ինչ ասես գրում են, ինչ հայհոյանք, ամենավերջին բառերը մամուլում եւ այլնում, ինչի է դա տեղի ունենում, ժողովուրդ ջան, ինչի է դա տեղի ունենում։ Որտեղ ինչու օրինակ 18 թվից առաջ այդպիսի բան տեղի չի ունեցել, որտեղ գոյություն է ունեցել կառավարման ուրիշ համակարգ, ոնց է գործել կառավարման այդ համակարգը, որտեղ հայհոյողը ինչու չի հայհոյել պոտենցիալ, որտեղ իմացել է, որ կարող է իրան խփել, բառից բուն իմաստով կրակեն, սպանեն, որտեղ այս երկիրը հոկտեմբերի 27-ը տեսել, այս երկիրը քաղաքական սպանություններ է տեսել, այս երկիրը սպանություններ է տեսել, երբ որ բոլորը իմացել են, թե ով է արել եւ ինչի համար եւ ոչ մի բան չի բացվել։ Իմացել են, որ հնարավոր է, որ ասենք պատժեսներում ծեծեն։ Բայց այսօր չկա դա։ Հա ու այս կառավարման համակարգն էլ ու վարչապետը ենթադրենք անձամբ չի գնացել ծեծել։ Ունեցել է բանդաներ, օլիգարխներ են եղել, օլիգարխները իրանց բանում, այդ շրջապատում, այսպես ասած, հանցավոր խմբեր են ունեցել, քուչայական հեղինակություններ են եղել, թաղային հեղինակություններ են եղել, իշխանությունը այդ բոլորին օգտագործել է, որպեսզի լռեցնի բոլորին, եւ դրա դիմաց արտոնություն է տվել։ Երբ որ պետք է եղել խփել են ենթադրաբար դրանց միջոցով, երբ որ վախեցնել է պետք եղել, վախեցրել են ենթադրաբար դրանց միջոցով եւ բնականաբար սրա դիմաց մարդկանց արտոնություն են տվել։ Հիմա այս համակարգ չկա։ Եվ բոլորը գիտեն, որ այսօր ոչ խփող է իշխանությունը, ոչ ծեծող է։ Եվ լկտիացել են։ Բայց հիմա լկտիացել են ինչի համար, որովհետեւ ուզում են իշխանությանը բանից հանեն, հունից հանեն։ Ուզում են, որ մենք սկսենք ծեծել, ուզում են, որ մենք սկսենք խփել։ Կամ առնվազն եթե չէ, ուզում են, որ ժողովուրդը բան անի, մտածի, որ այսօր այս թուլամորթ, անինքնասեր, անկամ իշխանությունը։ Եվ սկսի հիշել հին եւ բարի ժամանակները, երբ որ այ բան էին անում, կես բառ ասելու համար կամ ով կես բառ կասեր, ծեծում էին, պատժեզներում, ծայրահեղ դեպքում նաեւ խփում էին։ Ինչպես է լրատվական դաշտը, ինչպես է կառավարվել։ Լրատվամիջոցների 99%-ը եւ լրագրողների 70%-ը իշխանությունից կոնկրետ փող է ստացել։ Դենց է կառավարվել։ Հիմա չի ստանում այդ փողը։ Եվ ամբողջ լրատվական դաշտը կատաղած է։ Որ իրենք փող են ստանում, հիմա չեն ստանում։ Հիմա եթե ստանում են ուրիշ տեղերից էլ վախվխելով են ստանում, կարող է ինչ-որտեղ ինչ-որ բան բացահայտվի եւ խայտառակը լինեն։ Եվ տեղի է ունենում այս ամեն ինչը։ Եվ այս ինչ-որ տեղի է ունենում, այ հեղափոխությունը սա է, բուն, խորքային բովանդակություն հեղափոխությունը սա է։ Այն ժամանակ 18 թվին էմոցիոնալ պահներ, հիմա նոր հարաբերություն պետք է հաստատվի։ Եվ պարտադիր չի, որ այս նոր հարաբերության մեջ իշխանությունը լինի հաղթող։ Այս նոր հարաբերության մեջ, եթե մենք ուզում ենք այդ նոր հարաբերությունը տեղի ունենա, որտեղ արտոնություններ չկան, որտեղ բռնություններ չկան, որտեղ քաղաքական սպանություններ չկան, պարտադիր չի, որ այդ նոր հարաբերության մեջ իշխանությունը հաղթող լինի։ Ընդհակառակը, եթե մենք ուզում ենք, որ այսպիսի խորքային բան ունենանք, փոփոխություն ունենանք, իշխանությունը մեծ հավանականությամբ պետք է զոհ լինի։
ոչ թե հաղթող, որովհետև եթե իշխանությունը զոհ չի, զոհ են դառնում ուրիշը, քաղաքական հակառակորդները, ընդդիմադիրները։ Մեր իշխանության օրոք, իմ վարչապետության օրոք, այդպես չի լինելու։ Դա ինչքան էլ վատ է, սա իհարկե ասում եմ, չի նշանակում, թե նրանք, ովքեր ստացան շանսը եւ չօգտագործեցին կամ սխալ օգտագործեցին, նրանք շարունակելու են վայելել այդ հնարավորությունը։ Իհարկե պետք է դրա ժամանակն էլ կգա եւ թերևս եկել է, որ իշխանության մեջ տեղի ունենան արդեն իրական զտումներ եւ դա կադրային ջարդ չի լինի։ Դա կլինի մարդը օգտագործել է իր ընտրված շանսը, թե չի օգտագործել։ Օգտագործել է, գեցե չի օգտագործել, պետքա դուրս շպրտվի, պետքա դուրս նետվի։ Չարաշահել է Թավիշը, պետքա դուրս շպրտվի, դեն նետվի։ Եվ այդ պրոցեսն էլ է թավշա լինելու։ Ես այս ամեն ինչի ասածը ինչ է, գիտեք, որովհետև անընդհատ մեղադրել են եւ ես զգացի, որ մի ինչ որ պահի բան եմ, մենք պաշտպանվում ենք, արդարանում ենք Թավիշի համար եւ ես զգացի, որ ինչ որ պահի, դա ես չեմ հիշում երբեր, բայց մենք շատ եզրին ենք մոտենում։ Այո, Թավիշա, որովհետև մենք իրար հետ ենք որոշել, ժողովուրդ ջան, որ Թավիշա, մենք իրար հետ ենք որոշել, որ Թավշա է հեղափոխությունը։ Թավիշը լավ է, թե վատ է։ Դա լավ է, որովհետև դա բերեց հեղափոխության 17, 16, դրանից առաջ լիքը մարդ կա, ինչ է, բան էին ասում են գնանք, խփենք, ջարդենք, սպանենք, կոտորենք, այդ է հեղափոխությունը, ինչ է ժողովրդից, ինչ եք ուզում, ինչ եք սպասում, կաշառք վերցնող ժողովրդից, ինչ եք սպասում։ Բայց այդ Թավիշը մեզ բերեց հաջողության։ Հիմա եթե դուք համարում եք, որ սխալ է տեղի ունեցել հաջողություն չի 2018 թվականին, էլի ձեր որոշելիքն է։ Ես մի բան եմ ուզում ասեմ, չգիտեմ, կարող եմ մի քիչ անհոյդաբար ստացվի ասածս, բայց խնդրում եմ հանկարծ չմտածեք, որ կոնկրետ ես երբևէ իշխանությունը բանդաներով, ուժային մեթոդներով եւ այլնով պետք է փորձեմ պաշտպանել։ Կապրիցի, տենց բան ոնց է հնարավոր։ Ես Հայաստանում ես վարչապետ եմ եւ մենք իշխանություն ենք այնքան ժամանակ, ինչքան ժամանակ դուք դա ուզում եք։ Որ պահին դուք դա չուզենաք, հանկարծ չմտածեք, թե մենք բաներով, փող չունենք էլ, բանդաներով բանդա չունենք էլ։ Հանկարծ չմտածեք, այսօր խոսում են մեր իշխանությունը հիմնված չի պետական ուժային ոչ մի լծակի վրա, բացարձակապես ոչ մի լծակի վրա։ Մեր իշխանությունը հենված է բացառապես Թավիշի վրա, այսինքն Թավշյա հեղափոխության վրա, ձեր վստահության վրա։ Քանի կա այդ վստահությունը, վստահությունն իմիջիայլոց չի նշանակում, որ դուք մտածում եք, որ մենք իդեալական։ Իհարկե ոչ։ Ու իմիջայլոց բանն էլ, ես վերջին այդ խայտարակ բանը, այդ ուղի եթերի, այդ նախորդ տեխնիկական կադրերի բանը, որոշ ռեակցիաներ ինձ բան են անում, ինձ զարմացնում են, այն սովետական միության ժամանակ բան կար, չէ, ընկալում կար, որ բանը, երեխեքը մտածում են դասատուները բան չեն անում, հաց չեն ուտում, կներեք արտահայտությանս զուգարան չեն գնում եւ այդպես շարունակ։ Ասենք որ ռեակցիաներ այդպիսի տպավորություն են թողում, որ ասենք իսկ ինչ, չէ շատ վատ երևույթ է տեղի ունեցել, ասենք, բայց այդ վատ երևույթը դրա հեղինակների մասին է, ոչ թե այն ամեն ինչի մասին, ինչ որ երևում է կադրում, որովհետև կադրում ինչ է երևում, կադրում երևում է սովորական աշխատանքային մի իրավիճակ, երբ որ խնդիր կա կարգաբերել սուֆլյորի արագությունը,
որովհետև պետք է սուֆլյորի արագությունը հասկանանք ոնց են կարգավորում, որպեսզի իմ գրած տեքստը կարողանամ ճիշտ կարդամ, հանկարծ էկրանից ավելի արագ չփախնի, հետո կորցնենք եւ բան անենք, հա։ Հա իմիջիալոց շատերին իմ հազնել էր տեն շատ հուզել, հա ես էլ ճիշտն ասած նախորդ օրերին նույնիսկ իմ գործընկերները խորհուրդ են տալիս, արդեն կորոնավիրուսի 3-րդ թեստն եմ արել այսօր, այսինքն 2 անգամ են սկզբում էի արել եւ էլի պատասխանը ի դժբախտության ոմանց բացասական է եւ ուրախություն ինձ այդքանը էս է ուզում ասել ժողովուրդ ինչու՞ թավիշ, որովհետեւ մենք ենք իրար հետ որոշել, մենք որոշել ենք, որ մենք թավշյա հեղափոխություն անելու հակառակ դեպքում ասում եմ ոչ մի բան, այդ որ ասում են ատելության մթնոլորտ է իշխանությունը սերմանում։ Ասենք հեղափոխությունից հետո ոչ մի բան ասում եմ չեր խանգարում, հատ հենց հեղափոխության ժամանակ այդ մարդկանց տներից հանել եւ սամասուդ անել, բառից բուն իմաստով։ Ոչ մի բան չէր խանգարում։ Լացավ հիմի, հա, հետ եկավ։ Ոչ մի բան չէր խանգարում, չէ՞։ Մենք ատելություն տարածողն էինք, այսօրվա հող թելա դավադրությունն էլի։ Ոչ մի բան չէր խանգարում, չէ՞։ Կամ այսօր էլ չի խանգարում իմիջիալոց, այսօրվա հողորտացող թափթփուկներին բանի ենթարկել։ Սամասուդի ենթարկել։ Այն հեղափոխության ժամանակ նույնիսկ են 23-ից հետո որ ոչ իշխանություն էինք ֆորմալ, ոչ էլ արդեն հաստատ ընդդիմություն էինք, դες մեծ պատասխանատվություն էլ չկար։ Հետո ատելություն սերմանող լինեինք, այսօրվա հոխորտացող թափթփուկներին ընդհանրապես մեզ պետք էլ չէր, պետք է չնկատելու տալ։ Մարդիկ պահանջում են մեզնից, որ չնկատելու տանք, որպեսզի այդ այսօր հոխորտացող թափթփուկներից տներից հանեն, փողոցում սատկացնեն, չէ՞։ Բայց մենք ասել ենք չէ, այդ չի մեր գործելակերպը, որովհետև մենք ասել ենք վենդետաներ չեն լինելու է սիրո և համերաշխության հեղափոխություն, կադրային ջարդ չի լինելու և պահել ենք մեր խոսքը, ճիշտ են կարևոր պահել ենք մեր խոսքը, տուժել ենք դրանից, այո, ես կներեք դա ինձ չի վախեցնում, մենք խոսքը պահելու համար ես բանտել եմ ընկել, հարցակումների եմ ենթարկվել, մեքենասել եմ պայթացրել եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց մենք մեր խոսքը պահել ենք, մենք ասել ենք թավշայա։ Հայհոյում են, ինձ պետք է մտահոգի, հարցը այն է, դա հանրության շրջանում արձագանք է ստանում։ Եթե արձագանք է ստանում, ճիշտ են անում, որ հայհոյում են, ուրեմն պետք է այդ արձագանքը այնքան զարգանա, միջև մենք հասկանանք, որ բան չունենք անելու իշխանության մեջ, որովհետև այն պահին, որ մենք զգանք, որ մենք ավելի շատ ենք ուզում լինել իշխանություն, քան մեր ժողովուրդն է ուզում, որ մենք լինենք իշխանություն, այդ պահին մենք բան չունենք անելու։ Բայց մենք մեր խոսքը պահել ենք եւ պահելու ենք։ Իսկ եթե այդ հայհոյանքը ժողովրդի շրջանում արձագանք չի գտնում, դե մարդիկ ասում են ներվայնանում ենք, ջղայնանում ենք։ Ժողովուրդ ջան, արհամարհեք։ Ինչ ենք արժեք տալիս։ Այո, նրանք ուզում են մեզ հունից հանեն։ Բայց ուր հանեն, մենք չենք կարող հունից դուրս գալ։ Եվ պետքա, հա, իմիջիալոց ասեմ, այս վերջին շրջանի բաները գիտեք ինչ հետ է կապված։ Կապված է նրա հետ, որ ես այն, որ ասել եմ, որ հակակոռուպցիոն քրեական գործերից դժգոհ եմ, հիմա շատ գործերով ոնց որ թե կոնկրետ արդյունքներ են ի հայտ գալիս եւ նրանք հիստերիկ նոպաների մեջ են։ Ես չեմ ուզում մանրամասներ ասել եւ այդ ամեն ինչը համարում եմ հիստերիկ նոպա։ Այո, նրանք դեռ իշխանության ներսում են լիքը մարդ ունեն, իրավապահ համակարգում են լիքը մարդ ունեն։
Բայց ունեն, որովհետև մենք ասել ենք վենդետաներ չեն լինելու եւ շանս ենք տվել բոլորին, բայց հիմա այդ ժամանակը սպառվել է։ Վենդետաներ էլի չեն լինելու, կադրային ջարդ էլի չեն լինելու, բայց պետական կառավարման համակարգը ես դա անվանում եմ Սերժի մնացորդներ, Սերժի մնացորդներից պետք է մաքրվի։ Այդ միանշանակ է։ Եվ 2 տարվա իրանք այդ շանսը ու մեզ ոչ մեկ այլևս չի կարող մեղադրել, որովհետև այդ շանսը ունեցել են բոլորը, այդ շանսը ունեցել են բոլորը, չեն օգտագործել մեղքի իրենց վիզը, ու էլի ասում եմ, որևէ մեկը չմտածի, թե որևէ իրավիճակով, ճգնաժամով կամ որևէ բանով պայմանավորված մենք որևէ մեր հայտարարած նպատակի կես ճամփին կկանգնենք, տարբերակ չկա, հատ պատասխան են տալու ամեն գողացած կոպեկի համար եւ պետքա վերադարձնեն։ Այսա բանն էլ կընդունվի պետա ապօրինի ձեռք բերված գույքի բռնագանձման մասին եւ գողացվածը, այդ օրենքի հետ էլա կապված է դատական օրենսգրքում փոփոխությունների հետ։ Հիմա գալիս է այդ վնգստացող դատավորների հերթն գալիս, որոնք արդեն պետքա վեշերները հավաքեն։ Հեսա սահմանադրական դատանի հերթը կգա, կորոնավիրուսային դատանի, որոնք փրկվեցին, այսինքն ժամանակ են շահում կորոնավիրուսի շնորհիվ։ Բոլորի հերթը գալու է եւ ես ընդհանրապես կասկածելու որևէ տեղիք չունեմ։ Այսինքն այս process-ը կարող է կանգնացնել մենակ դուք, մենակ ժողովուրդը։ Մենակ ժողովուրդն է, որ ինձ կարա կանգնացնի, ուրիշ ոչ մեկ ինձ չի կարա կանգնացնի։ Եթե ուզում եք կանգնացնեք, քավլիցի, ձեր այդ իրավունքը որևէ մեկը չի կարող կասկածի տակ առնել, բայց քանի դեռ ժողովուրդը մեզ չի կանգնացնել, բոլոր կոռուպցիոներները պետք է իմանան կանգնելու են դատարանի առաջ։ Կոպեկ հետ են բերելու։ Այո, ապօրինի ձեռք բերված ունեցվածքները ձեռներից առնելու ենք։ Տներն ու դղյակները ձեռներից առնելու ենք։ Թող բան չանեն։ Ինչքան ուզում է հիստերիաներ կապեն, ուծեչկեք տան, ինչքան ուզում է ներս իրանց ռեսուրսը օգտագործեն։ Ձև չունեն եւ թավիշ էս առումով ավելի դաժան է, որովհետեւ նրանք մտածում են այս բանը 2018 թվականի մայիսին մտածում են էսա մի 2 ամիս է, հիմա հիստերիկացել են 2 տարին լրանում է, իսկ իրանք նույն ձևի շարունակում են մնալ փլուզված վիճակում եւ շարունակվելու են փլուզված վիճակում մնալ, քանի դեռ ժողովուրդը մեզ չի կանգնեցրել։ Իսկ այս ճանապարհին ասում եմ, մեզ կարա կանգնեցնի միայն ժողովուրդը, որովհետեւ ժողովուրդը մեր ղեկավարն է, ժողովուրդը մեր տնօրենն է, ժողովուրդը մեր թագավորն է, ժողովուրդը Հայաստանում բարձրագույն իշխանություն է։ Այս թեման ճիշտն ասած վաղուց էի ուզում այս թեմայով խոսեի, տենց ստացվեց առիթ այսօր եկավ, այսօր էլ կիրակի երեկո էր եւ աշխատանքային շաբաթը սկսելուց առաջ ուզեցա այս մտքերը կիսեմ ձեզ հետ։ Եվ այսօր ես եթեր եմ մտել մեր երեք սկսած խոսակցությունը շարունակելու համար, որովհետեւ հիմա այս մեկ ամսվա ընթացքում մենք շատ ենք անդադ հաղորդակցվել ենք հիմնականում կորոնավիրուսի առնչությամբ եւ կապակցությամբ, բայց վերջին շրջանի իրադարձությունները ցույց տվեցին, որ քաղաքական եւ գաղափարական խոսակցությունը պետք չի թերագնահատել եւ ես քանի որ հույս ունեմ, որ փուլ վերադառնալու ենք բնականon կյանքի, հույս ունեմ նաեւ փուլ վերականգնենք մեր քաղաքական երկխոսությունը քաղաքական օրակարգի մասին։ Երեք ես կարճ ներկայացրի այն մոդելը, որը բխում է, այսպես ասած, պայմանականորեն, ասենք, մաֆիոզ մտածողության
բաներից, դրսևորումներից եւ խոսեցի, որ հիմա Հայաստանում տեղի ունենում, այսպես ասած, ճակերտավոր մեծ հիասթափություն։ Բայց ես նաեւ ուզում եմ, որ մենք մոդելավորենք այդ մեծ հիասթափությունը, ճակերտավոր եւ պայմանական եւ դուրս բերենք մեր հանրության այն շերտերին, խոսենք մեր հանրության այն շերտերի մասին, ովքեր հիասթափվելու կամ հետ հեղափոխական այս շրջանում հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունեն եւ փորձենք հասկանալ թե ինչքանով է լեգիտիմ այդ հիասթափությունը եւ ինչքանով պետքա մեզ հուզի ընդհանրապես այդ հիասթափությունը, որովհետեւ այստեղ կան հատվածներ, որոնք պետքա մեզ հուզեն գուցե եւ կան հատվածներ, որոնք մեզ ընդհանրապես իմ կարծիքով չպետք է հուզեն։ Հիմա սկսեմ ուղղակի հերթականությունը պայմանական համարեք կամ ակնհայտ դեպքերից դեպի պակաս ակնհայտ դեպքեր։ Հիմա ովքեր Հայաստանի Հանրապետությունում եթեղափոխական 2 տարվա ընթացքում հիասթափվելու պատճառ ունեն։ Առաջին խումբը դա նախորդ իշխանության ներկայացուցիչներն են, որովհետև եթե մենք մի հատ հետ գնանք եւ ընդհանուր նրանց դիրքորոշումը եւ ասելիքը ձևակերպենք, հետեւյալներ սկսած 2018 թվականի մայիս ամսվանից նրանց ներքին ասացի ենթատեքստը այն է, որ այս բանը, այսպես ասած, այս խնջույքը հեղափոխական շուտով կավարտվի եւ ամեն ինչ կվերադառնա իր նախկին տեղը։ Եվ նրանք էլի մեր երբեմնի մեր անդիմության նման անցել են թեժ աշուն, թեժ գարուն, թեժ ձմեռ տրամաբանության մեջ, բայց ինչպես եւ նրանց հիմնական ասելիքը եղել այն, հեսա մի ամսից, 2 ամսից ամեն ինչ իրենց տրամաբանությամբ լավ է լինելու եւ բայց ինչպես տեսնում եք 2 տարին լրացել է եւ հորիզոնում չի երևում որևէ բան, որ կարող է արդարացնել նրանց հույսերը եւ ուրեմն հիասթափության պատճառներ առաջինը իդ հեղափոխական վերջին 2 տարուց ունեն նախկին իշխանության ներկայացուցիչները։ Հաջորդ խումբը, որը հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունի, դա նախկին իշխանության ենթակառուցվածքի մեջ ներգրաված մարդիկ են։ Ովքեր են այդ մարդիկ։ Օրինակ Հայաստանում կար, այսինքն այդ նախկին իշխանության պլանները սպասարկող բազմաթիվ մարդիկ կային, այդ մարդիկ այսօր էլ կան, որոնք չեն երևում։ Առաջին հայացքից նրանք հանդես են գալիս որպես օբյեկտիվ գնահատականներ տվող, ասենք, կա, այսպես ասած, փորձագետների խումբ, ովքեր ժամանակ առ ժամանակ որպես անկախ փորձագետ հարցազրույց են տալիս, գնահատականներ են տալիս, ներկայացնում են, բայց իրականում նրանք իշխանության հետ աշխատող մարդիկ են, կային իշխանության PR-ով եւ ռազմավարական ծրագրերով զբաղվող խումբ։ Ու նրանց մի մասին հանրությունը գիտի որպես Facebook-յան ակտիվ օգտատեր կամ հասարակական ակտիվիստ, որովհետեւ ասենք Սերժ Սարգսյանը պիտի իշխանությունը վերարտադրվեր, հետո արդեն պիտի պատրաստվեր, ենթադրում եմ նրա ժառանգորդի խնդիրը, ընտանիքի անդամներից որևէ մեկի տակ, այսպես ասած, իշխանության ժառանգման համակարգ ստեղծելու խնդիրը, չասեմ անունը չտամ, բոլորդ էլ համոզված եմ գիտեք ում մասին է խոսքը, եւ այս տրամաբանությունը սպասարկելու համար առաջիկա հնգամյա, նույնիսկ տասնամյա ծրագիր է եղել մշակված եւ այս ենթակառուցվածքի մեջ ներգրավել են բավականին երիտասարդ, գիտելիքներ ունեցող, կրթություն ունեցող երիտասարդություն, որոնք առաջիկա 5 տարվա, 10 տարվա պլաններ են ունեցել եւ իշխանությունը ժառանգելու պլաններ են ունեցել։ Հիմա հեղափոխության արդյունքում այս ամեն ինչը փլուզվել է։ Հաջորդ խումբը, որոնք հիասթափվելու լեգիտիմ պատճառներ ունեն, ահա այս խումբն է։ Փաստորեն ենթադրենք աներփեսա օպերացիան, որը առաջիկա 10 տարվա համար շատերին պետք է ապահովեր աշխատանք, եկամուտներ, անելիք, հեռանկար,
փլուզվել է եւ մարդկանց առաջիկա 10 տարվա անելիքը հետը փլուզվել է։ Հաջորդ խումբը 3 անդրադարձա, որին եթեղափոխական 2 տարիները միանշանակ վերել են հիասթափության, դա կրիմինալն է ոչ թե ընդհանրապես, այլ մերձ քաղաքական կրիմինալը։ Դրանք են մարդիկ են, ովքեր իշխանությանը ամենատարբեր առիթներով, ընտրություններ, քննադատներին ճնշել, զսպել, քաղաքական, այսպես ասած, պտուտակները ձգել, ծառայություններ են մատուցել եւ դրա դիմաց ստացել են որոշակի արտոնություններ։ Հիմա 2 տարի իշխանությունը ոչ միայն նրանց ծառայությունների կարիքը չունի, այլև ընդհանրապես այսօր կրիմինալ երևույթների դեմ պայքարում է անընդհատ նեղացնելով այն դաշտը, որտեղ կրիմինալ երևույթները կարող են ընդհանրապես ինչ-որ դրսևորում ունենալ։ Բնականաբար սա իր հետ բերում է հիասթափություն, որովհետև այդ մարդիկ էլ առաջիկա 10 տարիների, եթե ոչ ավելի համար, իրենց պլանները կառուցել են, որ իրանք պետք է, այսպես ասած, մերձ իշխանական կրիմինալի դերում սպասարկեն այդ ողջ օրակարգը։ Նրանք բնականաբար այսօր նույնպես հիասթափվելու պատճառ ունեն, որովհետև մի մասը ուղղակի լքել է Հայաստանը, մի մասը հետախուզման մեջ է, մի մասը թաքնված է եւ մի մասը զգում է, որ հեսա ուր որա կգտնեն իրենց։ Հաջորդ խումբը, որտեղ հիասթափություն գեներացնելու իրական պատճառ ունի, դրանք երեք էլի ասցի կոռուպցիոներներն են, ովքեր մտածում են, որ հեսա 1-2 ամիս լավ մի տարի, լավ տարի ու կես այս բանը աղմուկ աղաղակը կանցնի եւ պետական կառավարման համակարգը, որը գոյություն է ունեցել երկար տարիներ, նորից կվերականգնվի, տենց 1000 դրամով, 2000 դրամով կոռուպցիոն բաները, հոսքերը կվերականգնվեն, բայց դա չի վերականգնվում, սա չի նշանակում, որ կաշառք վերցնողներ չկան, բայց պրոբլեմն այն է, որ այդ կաշառք վերցնողներին բռնում են, եւ սա բնականաբար կոռուպցիոն համակարգի համար այդքան էլ ընդունելի չի, որովհետև կաշառք վերցնողը կոռուպցիոները պետք է վստահ լինի, որ իրեն չեն բռնի։ Հիմա մարդիկ կաշառք են վերցնում իրենց անձնական պատասխանատվությամբ, որովհետև կոռուպցիոն համակարգը գյոզալ գոյություն չունի այլևս եւ բնականաբար նրանք իրենց հերթին, իրենց ընտանիքի կամ իրենց միջավայրի բարեկեցությունը բան արել, տուժել է եւ նրանք հիասթափվելու շատ կոնկրետ պատճառներ ունեն։ Հաջորդ խոշոր խումբը, որոնք հիասթափվելու շատ կոնկրետ պատճառներ ունեն, քաղաքական ուժերն են։ Ընդ որում քաղաքական ուժերին ես բաժանել եմ 2 մասի։ Առաջին այն քաղաքական ուժերը, ովքեր նախկին իշխանության հետ գծել էին ապագա 10 տարվա իրենց համատեղ անելիքները։ Ընդ որում հասկանալի է, որ տվյալ դեպքում ես իշխող քաղաքական ուժին նկատի չունեմ, այլ նկատի ունեմ իշխող քաղաքական ուժին սպասարկող, ընդ որում ոմանք պիտի սպասարկեին կառուցողական ընդդիմության դերում, ոմանք ոչ այդքան կառուցողական ընդդիմության դերում, բայց դա ընդհանուր մի պլան էր, որ ամեն մեկը իր դերակատարումը պիտի ունենար։ Հիմա այս քաղաքական սեգմենտի համար նույնպես առաջիկա 10 տարվա պլանները փլուզվել են հեղափոխության արդյունքում եւ այն բանի պատճառով, որ հեղափոխությունից հետո էլ հեղափոխությունից 2 տարի անց դեռևս ամեն ինչ գնում է այն իմաստով, որ կառուցված պլանները ոչ միայն փլուզվել են, այլև դրանք ընդհանրապես անիմաստ եւ անհեթեթ են դարձել։ Բայց կա քաղաքական ուժերի ինձ համար հարգելի ընդդիմադիր քաղաքական ուժերի մի հատված, որը նույնպես հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունի։ Ինչն է այդ պատճառը։ Այդ պատճառը հետեւյալն է, այդ քաղաքական ուժերը երկար տարիներ հետեւականորեն զարգացրել են մի ասելիք, բայց հեղափոխության արդյունքում պարզվել է, որ այդ ասելիքը իրականում, այսինքն իրականության մեջ այդ ասելիքը չի արդարացել։ Իրականության մեջ, եթե շատ կոպիտ ձևակերպեմ կամ կոպիտ չձևակերպեմ որևէ մեկին բան չանելու համար, ես որովհետև ընդ որում ինչ որ ասում եմ, ես խնդրում եմ չընկալել ոչ որպես քննադատություն, ոչ որպես ես ուղղակի սա զրույց է, որպեսզի մենք բոլորս լավ հասկանանք ինչ է կատարվում
Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի ազդակները, process-ները ճիշտ ընկալենք եւ ճիշտ դիրքավորվենք այդ process-ների նկատմամբ։ Հիմական երկար տարիներ ընդդիմադիր գործունեություն ծավալած շատ հարգելի քաղաքական ուժեր, ովքեր մի ասելիք են ձևակերպել, մենք այդ քաղաքական ուժերի հետ ինքս մի X պահից իմ անհամաձայնությունը ֆիքսել եմ եւ մենք գնացել ենք տարբեր ճանապարհներով եւ հիմա եկել է տեղի ունեցել հեղափոխությունը, մինչդեռ այդ ուժերը երկար տարիներ պնդում էին, որ այն ինչ որ մենք ենք ասում, դա անհեթեթություն է, անիմաստ է, պրոյեկտ է եւ այլն, բայց փաստ հեղափոխությունը տեղի է ունեցել եւ այն ուժերը, ովքեր երկար տարիներ հակառակ տրամաբանություն էին առաջարկում, իրենց ասելիքը ըստ էության զրկվել են քաղաքական ասելիքից եւ նրանք նույնպես լեգիտիմ պատճառ ունեն հիասթափության։ Այսքանը մեկնաբանում ես պայդրությամբ։ Հաջորդ խումբը, որը հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունի, դրանք արևմտամետներն են, ովքեր ըստ ամենայնի կամ հավատացել են, կամ հույս են ունեցել, կամ վստահություն են ներշնչել, վստահություն են տածել հայտնի շրջանակների ասացի նկատմամբ, ովքեր հավաստիացրել են, թե ահա Հայաստանում հեղափոխություն են արել արևմտամետ ուժերը եւ արևմտամետ ուժերը, ովքեր Հայաստանում ենթադրում են, որ կան եւ հայտնի է, որ կան, նրանք մտածել են, որ ինչ լավ է, հեսա մերոնք արևմտամետները եկան իշխանության։ Հետո ժամանակի ընթացքում նրանք հասկացել են, որ իրականում արևմտամետ ուժ Հայաստանի Հանրապետությունում իշխանության չի եկել։ Եվ այս թեմային ես հեղափոխության շրջանում եմ անդրադարձել, ընթացքում եմ անդրադարձել, հետո եմ անդրադարձել մի նախորդ շաբաթ, թե 10 օր առաջ ունեցած հարց ու պատասխանի ժամանակ եմ անդրադարձել մանրամասներին, դետալներին չեմ ուզում անդրադառնալ, բայց ուզում եմ ասել, որ արևմտամետները, այո, հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունեն։ Հաջորդ խումբը, ովքեր էլի հիասթափվել են, ռուսամետներն են, որովհետև նրանք երկու վարկած ունեն, կամ մտածում էին, որ Ռուսաստանը իր լծակներով թույլ չի տա մեր իշխանության գոյությունը Հայաստանում, ինչու են այդպես մտածում, չգիտեմ, կամ երկրորդ տարբերակը, որ Հայաստանի իշխանությունը այնքան մարիոնետային կդառնա, որ ստիպված կլինի դաշտ բացել եւ զիջել եւ կիսել իշխանությունը ռուսամետների հետ։ Ընդ որում արևմտամետների պարագայում նույնպես այս երևույթը կար, բայց նրանք հիմա էլ են հիասթափված, որովհետեւ հասկանում են, որ իրենց ընկալած սցենարից ոչ մեկը չի գործում եւ ոնց որ թե չէ գործելու։ Եվ հետեւաբար նրանք նույնպես հիասթափվելու շատ պատճառներ ունեն։ Հաջորդ խումբը, որը հիասթափվելու պատճառ ունի, դա օլիգարխիան է կամ նախկին օլիգարխիան, որը զրկվել է շատ կոնկրետ արտոնություններից։ Օրինակ, ինչ արտոնությունից է զրկվել, ես չեմ ուզում շատ խորանամ քաղաքական բովանդակության մեջ։ Օրինակ, հիմա այն մարդիկ, ովքեր հեղափոխությունից առաջ երթևեկում էին ավտոշարասյուններով, սրանից բխող հետևանքներով, հիմա չեն երթևեկում ավտոշարասյուններով։ Սա պրիմիտիվ բան է գուցե, ես ինքը քաղաքական լուրջ բովանդակություն չունի, բայց սիմվոլիկ նշանակություն ունի։ Եվ նրանց համար, նրանք էլ սկզբից մտածում են, դե սա հեղափոխության աղմուկ աղաղակ է, սա իշխանությունը կսկսի իրենց դիմել տարբեր հարցերով, բայց իշխանությունը չի դիմում այսօր։ Իշխանությունը այսօր մեր մեծահարուստ հայրենակիցներին ոչ մի հարցով չի դիմում։ Միայն մի հարցով է դիմում, ասում է գործունեություն ծավալեք օրինական, վճարեք օրինական հարկերը։ Եվ հետևաբար, երբ որ չի դիմում, կոմպրոմիսների, առևտուրների որևէ անհրաժեշտություն չունի։ Սրա արդյունքում այն արտոնությունները, որից զրկվել են, շարունակում են չգործել։ Եվ նախկին օլիգարխիան, էլի անդրադարձել եմ ինչու եմ ներկա նախկին այս բառեր օգտագործում, էլի հիասթափվելու պատճառ ունի։ Լրատվամիջոցները, ովքեր ըստ էության զրկվել են հուսալի ֆինանսավորման աղբյուրներից, որովհետև իմ նախորդ եթերում արդեն ասել եմ, որ լրատվական դաշտի մի մեծ մասը, եւ այդտեղ ոչ մի գաղտնիք չկա,
վերահսկվել է իշխանության կողմից եւ փող է ստացել իշխանությունից, հիմա չի վերահսկվում, փող էլ չի ստանում։ Ընդ որում ես ուզում եմ նկատել, որ երեկվա իմ ասածից հետո արձագանքներ կան, հայկական ժամանակ թերթը եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն ես կարծում եմ, որ շատ լավ առիթ է, որպեսզի հայկական ժամանակ թերթը հանդես գա հաշվետվությամբ եւ իր վերջին հիմնադրման օրից կամ վերահիմնադրման օրից հանրությանը հաշվետվություն տա, որտեղ ես պիտի որ ես հիմա այդքան վստահ չեմ, թող հաշվետվությունները լինեն, բայց ես կարծում եմ, որ երրորդ հանրապետության պատմության ամենամեծ հարկ վճարող օրաթերթն է եղել հայկական ժամանակ օրաթերթը, համենայն դեպս այն ժամանակաշրջանում, որ ես ներգրաված եմ եղել եւ տեղեկատվություն ունեմ, եւ հետո ոնց է եղել այդ թվերից կպարզե, բայց պարզա որ լրատվամիջոցների կյանքը նույնպես առաջիկա 10 տարվա համար պլանավորված է եղել եւ դա փլուզվել է եւ այսօր իշխանությունը չի վերահսկում լրատվամիջոցներին եւ չի էլ վճարում լրատվամիջոցներին, չնայած իմ վարչապետ դառնալու առաջին օրից այս հարցը եղել է մեր օրակարգում, թե մենք ինչպես պետք է անենք, ինչ կառուցակարգեր պետք է ստեղծենք, որպեսզի լրատվամիջոցների ազատության համար ստեղծենք երաշխիքներ եւ այսօր ինչքան գիտեմ ազգային ժողովում կա նախագիծ, որը քննարկվում է, արդեն պիտի քննարկված լինել, բայց կարծում եմ կորոնավիրուսի պատճառով մի քիչ հետաձգվել է, բայց կարծում եմ այստեղ լրատվամիջոցների մի զգալի մասը նույնպես հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունի, որովհետև այնտեղ էլ եղել են առնվազն միջնաժամկետ պլաններ եւ երկարաժամկետ գործած համակարգեր, որոնք փլուզվել են։ Իմիջիայլոց ակնհայտորեն լրատվամիջոցների մի շատ մեծ մասը շարունակում է ֆինանսավորվել նախկին իշխանության ներկայացուցիչների կողմից, բայց հիասթափության պատճառն այն է, որ բոլորը հասկանում են, որ այդ իրավիճակը երկար չի տևելու, որովհետև շուտով այդ նախկին իշխանության ներկայացուցիչները ուղղակի փող չեն ունենալու, որ ֆինանսավորեն։ Հետևաբար ինչ է լինելու այդ լրատվամիջոցների հետ։ Սա հարց է, որ լեգիտիմ է եւ մենք պետք է մտածենք, թե ինչ պետք է անենք Հայաստանում ազատ մամուլի զարգացումը եւ խոսքի ազատության զարգացումը խթանելու համար։ Ես հաջորդ կետը մտածում էի այդ մասին պիտի ասեմ, թե չասեմ, բայց քանի որ խոսակցությունը բացվել է, պետք է ասել։ Հաջորդ խավը, որը հիասթափվելու շատ կոնկրետ պատճառներ ունի, պայմանականորեն ասած հոգևորականությունն է։ Ինչու հիասթափվելու պատճառ ունի հոգևորականությունը ժամանակակից Հայաստանում, որովհետև ինչքան Հայաստանում ինչքան որ ընդգծվում է գաղափարական իշխանության գոյության փաստը, այնքան ավելի ակնհայտ է դառնում Հայաստանում հոգևոր կյանքի սակավությունը, այսպես ասենք։ Այսինքն ինչքան Հայաստանում կա իշխանություն, որը արժեքներ է փորձում սերմանել Հայաստանի Հանրապետությունում, այդքան ակնհայտ է դառնում, որ հոգևոր կյանքը արժեքների սերմանման եւ գաղափարների սերմանման արդյունքով ունի մեծ բացեր եւ մեծ խնդիրներ։ Եվ հետեւաբար սա հոգևորականության համար առաջացնում է լրջագույն հիասթափություն կամ լրջագույն դիսկոմֆորտներ, որովհետև մենք շատ դեպքերում տեսնում ենք ավելի շատ հոգևորականության գործունեության մեջ ավելի շատ քաղաքականություն, երբեմն քաղաքական ինտրիգներ, քան բուն էության մեջ, եկեք սենց ուղիղ ասեմ, Աստվածաշնչից եւ նրա գաղափարախոսությունից բխող գործունեություն։ Ես օրինակ որպես մարդ, որ շատ կարևոր է համարում քրիստոնեական տեսությունը, ես ինձ հարց եմ տալիս այսօրվա մեր հոգևոր կյանքը արդյոք մեզ մոտեցնում է աստվածաշնչյան տեքստին եւ գաղափարախոսությանը, նոր կտակարանին եւ նրա գաղափարախոսությանը, եւ ես վստահ չեմ, որ այդ հարցին կարող եմ դրական պատասխան տալ։
Հիասթափության հաջորդ աղբյուր կարող են լինել եւ այն սփյուռքի մեր շատ սիրելի որոշ կառույցներ։ Ինչու համար, որովհետեւ բավականին երկար ժամանակ սփյուռքի մի շարք կառույցներ իրենք եղել են միջնորդ Հայաստանի կառավարության եւ սփյուռքի միջև խոսակցության։ Այսօր այդ երևույթը տրանսֆորմացվում է, փոխվում է, որովհետև այսօր կառավարությունը հիմա խոսում եմ ձեզ հետ եւ այստեղ չկա բաժանում։ Ես սփյուռքի հետ եմ խոսում, թե Հայաստանի։ Որովհետև հիմա այս ժամին, ասենք, Հայաստանն է ներգրավված, այսա գիշերը ներգրավված կլինի այս խոսակցությանը սփյուռքը։ Բայց ընդհանուր առմամբ կա կառուցվածքային մի խնդրեմ, որ մենք ինչքան շուտ արձանագրենք այդ խնդրեմը, ավելի ճշգրիտ կլինենք սփյուռքի մեր քաղաքականության մեջ։ Օրինակ 30 տարի առաջ, 30 կամ 40 տարի առաջ սփյուռքի 90%-ը կապված էր այս կամ այն սփյուռքյան կազմակերպության հետ։ Այսինքն ինստիտուցիոնալ կառուցված գոյություն ուներ, եւ սփյուռքի մեր հայության 90%-ը այս կամ այն ձևով տեղավորված էր այդ կառուցվածքի մեջ։ Վերջին 40 տարում այս ինչ որտեղ դժբախտաբար այս տրամաբանությունը փոխվել է։ Եվ հիմա հակառակն է, սփյուռքի 10%-ն է այդ սփյուռքյան կազմակերպությունների կառուցվածքային տրամաբանության մեջ, այն 90%-ը դուրս է մնացել այդ կառուցվածքային տրամաբանությունից։ Եվ ինչքան շուտ մենք սա արձանագրենք, այնքան ավելի արդյունավետ կդարձնենք մեր հարաբերությունները սփյուռքի հետ։ Եվ ես հասկանում եմ, որ այսօրվա իրավիճակը ավելի է բարդացնում խնդիրը, որովհետև հեղափոխությունից ի վեր մենք սփյուռքի հետ խոսում ենք ուղիղ, այսինքն սփյուռքի մարդկանց հետ, կոնկրետ անհատի քաղաքացու հետ խոսում ենք ուղիղ։ Եվ սա լավ է, սա իր հերթին բերում է նաև խնդիրներ։ Ես չեմ ժխտում այդ խնդիրները։ Ես ասում եմ, ես ընդունում եմ, որ այդտեղ կա խնդիր, բայց ինչքան շուտ մենք այս խնդրեմը արձանագրենք եւ ինչքան շուտ այս խնդրեմը մենք արձանագրենք եւ իրար հետ մտածենք, թե ինչպես լուծենք դա, այնքան բոլորիս համար ավելի լավ։ Հաջորդ հիասթափության աղբյուրը ես պայմանականորեն եկեք, անվանեմ, սենց ընդհանուր ձևակերպում եմ տվել, նյութական ակնկալիքով հեղափոխությանը միացած մարդիկ, որովհետև նրանք հույս ունեին, որ հեղափոխությունից հետո հին ազդեցության գոտիներից վերաձևակերպում տեղի կունենա եւ իրենք կստանան շատ կոնկրետ բաժիններ։ Հիմա ես ասենք նույնիսկ կոնկրետ մարդկանց օրինակներ կան, որ սենց տնով տեղով եկել են X պահի ներգրավել են քայլարշավի մեջ, պրոցեսի մեջ, ամբողջությամբ ներգրավել են, հետո տեղի ունեցել հեղափոխությունը, հետո նրանք տարբեր առաջարկներ են, ուզեցել են աշխատեն X պաշտոնում, Y պաշտոնում, ընդգրկվել իմ քայլը բանի համամասնական ցուցակի մեջ։ Օբյեկտիվ ինչ-ինչ պատճառներով մերժում են ստացել եւ դրանից մի շաբաթ անց արդեն հայտնվել են նախորդ իշխանության տանիքի ներքո արդարության պայքարի։ Ես սա չեմ ասում, էլի ասում եմ քննադատելու համար չեմ ասում։ Սա ասում եմ որպես պոտենցիալ հիասթափության աղբյուր, որովհետեւ կա, չէ, այդ հիասթափության բանաձևը կա, բա մենք քայլել ենք, ոնց այդ քայլածը ինչ որ կոնկրետ, ինչ որ մի հատ բանով սենց նյութական չենք կարողանում փոխապկերպենք, դրա փոխարժեքը ինչ էր ի վերջո։ Ես այս հարցին բազմից անդրադարձել եմ եւ կարծում եմ, որ էլի այսօրվա թեման այս նյուանսների մեջ մտնելը չի, այլ մոդելավորելը, այսպես ասած, մեծ հիասթափության գործընթացը։ Հաջորդ էլի կներեք, որ այսքան մանրամասնությամբ բան եմ անում, խորանում եմ, բայց պայմանականորեն հիասթափության հաջորդ սեգմենտը համարում եմ ենթավեռնագիր եմ այդպես դրել ընկերներ եւ բարեկամներ, որոնք էլի նույն տրամաբանությամբ, ասենք, ենթադրենք իրենց ընկերը երեք նախորդ օրը
բաներ, ընդհանրապես պատգամավոր էր, դրանից առաջ լրագրող էր, դրանից առաջ բանտարկյալ էր, այսօր վարչապետ է, իշխանություն է, բայց իրանց կյանքում ոնց որ տենց շատ ինչ որ սենց շոշափելի ոչ մի բան չի փոխվել։ Իհարկե մի տեսակետից սա լավ է թե վատ է, օրինակ իմ տեսակետից լավ է, որովհետև այն իշխանությունը առաջին հերթին, արդյունավետ այն իշխանությունը, որը առաջին հերթին կարողանում է սահմանափակել իր ընկերներին, բարեկամներին եւ մերձավորներին։ Եվ ես կարծում եմ, որ այս առումով նույնպես մենք գործել ենք արդյունավետ բավականին, բայց սա իր հերթին բնականաբար բերել է որոշակի լարվածություններ, որոշակի հիասթափություններ, նաև հաշվի առնելով կողքի ճնշումները, չէ՞ որ հիմա ասում են, դե այն ընկերդ չէ, ինչ արի քեզ մար, այս 2 տարվա մեջ քեզ մար մի բան արած կա, քո բանին, բայց ես հենց այդ մեր գաղափարախոսը լավ է, իմ տեսակետից լավ է, որ չի արել այդ ընկերը զուտ որպես ընկեր, որովհետև եթե մենք պիտի անենք այն ինչ որ մեր ընկերների եւ բարեկամների համար հարց, բա այն մնացածը որ մեր ընկերները եւ բարեկամները չեն, իրանց համար ով եւ ինչպես պետք է անի։ Մոտավորապես այս էր իմ քարտեզը, այսպես ասած, մեծ հիասթափության, եւ ես ուզում եմ ասել, որ ես շատ ուշադիր հետևում եմ սրան, այստեղ կա 1-2 կետ, որը մեզ իրոք պետք է հուզի եւ մենք դրանով պետք է զբաղվենք, մասնավորապես Հայաստանում խոսքի ազատության հիմնահարցերի լուծումը, Հայաստանում սփյուռքի հետ կապված խնդիրների, հիմնախնդիրների լուծումը, որը շատ լուրջ օրակարգային հարց է, եկեղեցի պետություն հարաբերությունների հետ կապված խնդիրները, որը շատ կարևոր թեմա է էլի, իսկ այն մնացածների հիասթափությունը կամ պայմանական հիասթափությունը եւ անկեղծ ասած ինձ առանձնապես ոչ հուզում է, ոչ էլ հետաքրքրում է, ես անկեղծ պիտի լինեմ ձեզ հետ եւ երեկվա իմ խոսակցությունը հենց առաջին հերթին դրա մասին էր, որովհետեւ մենք պետք է մեր երկրում ստեղծենք եւ զարգացնենք ինստիտուտներ եւ այդ ինստիտուտները զարգացնելու ճանապարհին մենք լինելու ենք հետեւողական։ Մենք լինելու ենք հետեւողական, որովհետեւ այս բոլոր հիասթափությունների աղբյուրները դրանք ընդհանրապես հեղափոխության հաջողության վկայությունն են, հեղափոխության հաջողության վկայությունն են։ Եվ եթե սա 2 տարին է դրանում, ես հույս ունեմ, որ կորոնավիրուսից տենց կթեթևանանք, ամփոփելու բան կունենանք, ոչ թե հույս ունեմ, այլ համոզված եմ։ Ես ուզում եմ հիմա գնահատեմ հեղափոխությունը։ Այսինքն հեղափոխության արդյունքները արդեն անգնահատելի բարձր են։ Ինչու՞։ Որովհետև հեղափոխությունը ունի մի արդյունք, որը անշրջելի է։ Հեղափոխությունը ուրիշ բան որ արած չլինի եւ չանի էլ ընդհանրապես կա մի բան, որը ամենակարևորն է եւ ամենահզորն է, որ Հայաստանի քաղաքացին, որ 27 տարի այն տրամաբանության մեջ էր, որ ինքը ոչ մի բան չի որոշում, այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտի, որ ինքը որոշում է ամեն ինչ։ Ինքը դա գիտի, ինքը 27 տարի կամ 20 տարի չէր հավատում դրան, եւ մենք իրար հետ ապացուցեցինք, ցույց տվեցինք, որ ինքը որոշում է ամեն ինչ, եւ ես սա համարում եմ հեղափոխության ամենամեծ եւ ամենակարևոր արդյունքը։ Այն մնացած արդյունքների մասին ես խոսել եմ իմ 100 փաստերի մեջ եւ կխոսեմ նորանոր 100 փաստերի մեջ։ Եվ այս պահին ես ուզում եի ասել, որ այն աղմուկ աղաղակը, որոնց մասին որը տեղի ունենում, տեղի ունենում է այս շրջանակներում, եւ դա հեղափոխության հաջողության ապացույցն է այդ աղմուկ աղաղակը, որտեղ այո, կոռուպցիոներները պետք է հիասթափվեն, կրիմինալը պետք է հիասթափվի,
Այո, արևմտամետները պետք է հիասթափվեն, ռուսամետներն էլ պետք է հիասթափվեն, օլիգարխիան էլ պետք է հիասթափվի։ Այն քաղաքական ուժերը, ովքեր ըստ էության մարդկանց առաջնորդել են սխալ ճանապարհով, նրանք էլ պետք է հիասթափվեն։ Այն լրատվամիջոցները, ովքեր ում համար ընդունելի չի ազատ լրատվամիջոցի կոնցեպտը, նրանք էլ պետք է հիասթափվեն։ Այն մարդիկ, ովքեր նյութական ակնկալիքներ են ունեցել հեղափոխությունից, նրանք էլ պետք է հիասթափվեն։ Այն ընկերները եւ բարեկամները, ովքեր մտածել են, որ ընկերությունը եւ բարեկամությունը պետք է վերածվի կոնկրետ նյութական արժեքների, նրանք նույնպես պետք է հիասթափվեն։ Եվ այսպես կրիմինալը դե նախկին ռեժիմի ներկայացուցիչներին արդեն որևէ բան չի փրկի այդ հիասթափությունից, ինչպես նաեւ մյուսներից։ Իսկ որոշ կետեր մենք պետք է աշխատենք, որպեսզի այդ հիասթափությունն էլ օբյեկտիվ է, այն կետերում, որը պետք է մեզ հուզի։ Այդտեղ էլ է օբյեկտիվ, եւ ես գոհ եմ այդ հիասթափությունից, բայց այդտեղ մենք ունենք աշխատելու բան, լրատվամիջոցների հետ աշխատելու բան, ապագան կառուցելու։ Ոնց ենք մենք տեսնում լավ, այս աղմուկ աղակից դուրս, ոնց ենք տեսնում հին համակարգը փլուզվել է, չի լինելու հին համակարգը, եւ հետեւաբար խոսակցություն պետք է լինի նոր համակարգ ձևավորելու վրա։ Եկեղեցի պետություն հին համակարգը չի լինելու, եւ հետեւաբար մենք պետք է քննարկենք նոր համակարգ կառուցելու վրա մասին։ Սփյուռքի հետ հարաբերությունների հին համակարգը չի գործելու, եւ մենք պետք է մտածենք ոնց ենք նոր համակարգ կառուցում, որպեսզի մեր ազգային ներուժը մաքսիմալ ուժեղացնենք։ Էս էի ասում, որպես իլրումն մեր երեկվա խոսակցության։ Այնպես որ ուզում եմ ասել, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ կարգին է, եւ մենք գնում ենք քայլ-քայլ հետեւողականորեն հեղափոխության գաղափարներ իրագործելու, եւ այդ ճանապարհին կոնկրետ ինձ ոչ մի ուժ չի կանգնեցնի, միակ ուժը, որ ինձ կարող է կանգնեցնել Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, որտեւ եթե ժողովրդի թույլտվությունը չկա այս process-ը շարունակել, անիմաստ է ընդհանրապես ամեն ինչ։ Լավ եղեք ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ, դուխով ամենակարևորը, առայժմ։